Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Քրիստինե Վարդանյանը Facebook-յան իր էջում հրապարակել է Ջերմուկցի 10 տարեկան Արամին ամակը Ձմեռ Պապիկին։ Այնտեղ մասնավորապես գրված է. «Բարե Ձմեռ Պապի ջան, ես ինձ համար նվեր չեմ խնդրում. Փոխարեն ավելի կարևոր ու թանկ բան եմ խնդրում. Իմ հայրիկը զոհվել է սեպտեմբերի 14-ին Ջերմուկում, բայց իմ հայրիկին դեռ չեն քուղարկավորել. Ես լսել եմ մայրիկիս ու տատիկիս խոսակցությունը եւ գիտեմ, որ մեզ թույլ չի տալիս թշնամին, որ հայրիկիս վերցնենք. Հայրիկս դեռ թշնամու մոտ է. Շատ եմ խնդրում, թե կարող ես այնպես արա, որ հայրիկիս տան, նրան տանենք Պանթեոն, որ ես էլ նրան ծաղիկներ տանեմ. Ինձ տոնածառ պետք չի, չեմ ուզում, միայն այդ մի խնդրանքն ունեմ»,» գրված է նամակում։